Արմթայմ Սկետկոմը գրում է. Այսօր նոյեմբերի 24-ին ժամը 10:01-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հանձանգ է ստացվել, որ Երևան քաղաքի Լվովյան փողոցում BMW մակնիշի ավտոմեքենայի դուռը փակվել է, մանկահասակ երեխան մնացել է ներսում։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունից։ Դեպքի վայր են մեկնել ՆԳՆՓՑ Երևան քաղաքի փրկարարական վարչության Հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ։